Դե արդարացի, ասա չէ եկա, որ սխալ ես ասում, հուզված ես, մի բան են չի, դե ասա։ Չէ, ենց է դենց էլ կա, ես ու վիճոքն ենք տարը չենչը։ Ես ձեր ծավը տանեմ, արիս տնստի։ Ուրախ ես? Շատ ուրախ եմ, բալես, իսկապես շատ ուրախ եմ։ Բայց նեղված եմ, որ ինձ տեղյակ չեք պահել, այդ յանը ինչ, դավերյա չեի կանում, հա? Ես որ չհարցնեի, երևի չասեիք էլ, չէ? Չէ, ուղղակի դու նենց նորության առաջ մեզ կանգնացրեցիր, որ էլ ինչ ասեինք։ Ես հիմա նոր տանով եմ տեսնում, լրիվ նոր տանով, դու ինձ օր-օրի վրա զարմացնում ես, բալես։ Բայց մի որքեն, քո ուզածով չի, տենց տանո չէ ուզում դու։ Հա, էդ էի ուզում, ասեմ ավելին, դու իմ պատկերացրած տանոյից մի բան էլ գերազանցել ես։ Հա, կստացի, փողերն ուր են։ Ապահով տեղը արխային, շուտով էլ բարեգործություն ենք անելու։ Ի՞, Ջոն,